1975 թվականի կարնանային օրերուն Լիբանան իր ամբողջ ժողովրդով գաբրեր մղձավանջային օրեր։ Քաղաքացիական պատերազմին ոտնացայնը գլսվեր։ Այսուհանդերձ հույսը գաբրեր բոլորին սրդերում մեջ, թե եղած բարակտումը ժամանակավոր բնույթ կունենա եւ ամեն ինչ վերջ կգտնի հաշտությամբ։ Հույսերը հոտս ցնտեցան եւ պատերազմը ձավալ ու թափարավ։ Դարածվեցավ մայրաքաղաքի յետրոնական շուգաներն սկսյալ մինչև հերավոր արվարցանային տարածքներ, մինչև հյուսիս ու հարավ, այսինքն Լիբանանի լեռնային թե դաշտային շրջանները։ Զենքի գրագոցներով սկսած ընդհարումները մաքրցում արձանագրեցին։ Լսվեցան զինամթերքի մարզի դեսագավոր զենքերու անուններ. Օրգստալին, M16 Հրթիրներու դեսակներ, հերուները հասնող զորությամբ ռումպեր, ռումպեր, որոնց մեջ ամենեն անմեղը ցերնարում կոչվածն էր, բայց բոլորն ալ քանդիչ ուշքունությամբ։ Հոսպիտի գան կարնենք պատերազմի արհավիրքները նկարագրելու մտքեն, որովհետև բոլոր լիբանանցներուս հայտնի է, թե մոտ 20 տարի դեված պատերազմը ահուսարսափի օրեր, ամիսներ, դարիներ ապրեցուց բոլորիս։ Ճակատագրական ժամանակաշրջան մներ, որ կբարդացրեր արթուն եւ սկաստ կեցվածք, ժողովրդային, քաղաքացիական ու մանավանդ ազգային գուսակցական դրամատրությամբ։ Այս իմաստով մեծ աստեցություն ունեցավ քաղաքական ընդհանուր վիճակի մեջ հայ քաղաքական 3 կուսակցությանց միասնական որոշումը թրագան չեզոքություն լոզունքով։ Քրիստոնյա թե մահմեդական համայնքային փրկումներուն թիմած հայկական այս սևերուն եւ առանցքային դրամատրությունը հուժ օգտակար եւ թելաթրական աստեցություն ունեցավ երկրի մեջ հագամարտ կողմերուն միջև հաշտարար թերագադարություն ունենալու իմաստով։ Հայկական այս ծրագան գեցվածքի մասին քնահատական արդահայտություններ թերսևորվեցան մամուլով, խոսքով, բեդական, քաղաքական, դիվանագիտական եւ ժողովրդային մագարտակներով վրա։ Հայ հեղափոխական ճաշնակցության կերակույն մարմինը ստանցնեց Բուրչամուդի ընդհանրապես եւ հայկական քաղուտը ներգայացնող երգրին այլ տարածքային շրջաններու մեջ բնագություն հաստատած հայերու բահբանումը, անոնց դունն ու դեղը, աշխատանքի վայրը, վաճառադուները, քրասենյակները, թբրոցները, եգեղեցիները եւ մշակութային հաստատությունները։ Երբ կսենք բահբանում, այս կնշանակե զինյալ բահակ երիտասարդներ ունենալու թիվ եւ ուժ։ Փաբարար զինամթերք զենք, հոյիտայի փոլորագումբները դարձան երիտասարդական փեթակներ, քիշեր թե ցերեկ արթուն մնալու անհրաժեշտությամբ։ Oh,
Այսօր պիտի առանձնացնենք Բուրչամուդի Սարդարաբադ ագումբի մեջ պատերազմի դարիներուն իրակործված զոհաբերումը, նվիրյալ աշխատանքը մեծին ու փոքրին, բուսակցաբեդին թե բարձրշարքային ընկերոջ, ինչպես նաև համագիր երիտասարդության։ Անոնք միասն ապար ԱՅՕ-ին ինքնապաշտպանության գոչին ու եղան բահակ դղաներ, բարձ ու համեստ իմաստովը բարերուն։ Պատերազմը անխնա եղավ։ Իսկ մեր շատ երիտասարդ դղակը անցնդիր նվիրումով շարունակեցին աշխատանքը, վիրավորները փոխադրելով հիվանդանոցներ կամ նահատակված ընկերները փոխադրելով քերեզման։ Ու եղան դարիներ, երբ քերեզմանադուն երթալն անգամ անգարելի դարձավ։ Ուրմփագոձումներու հրթիր արձակ քանդումներուն զոհերը եղան բազմաթիվ անմեղներ, մինչև իսկ իրենց դուներուն և ավաստարաններուն մեջ բահվդած անցեր։ Երեսուն դարիներ անցած են այդ արհավիրքի օրերեն, բայց մենք չենք մորցած մեր ճահել զավակները, որոնք պարտականության ճամփուն վրա նահատակվեցան հայկական թաղերը պաշտպանելու միջոցին։ 1976-ն, 2006, ցեզ գհիշենք մեր սիրելի երիտասարդ ընկերներ, որ եղաք առաջին նահատակները Լեմի Արշավիր Շիրագյան մասնաճյուղին, երակույնին հավադամքը ձեր հոգիներում մեջ պահած։ Երազների միջից դուք բարի Անտրանիկ Դումանյան, այսօր թում պիտի լայիր հասուն դարիքի հայմը, ընտանիքի հայրմը անշուշտ, օջախ շենցնելու ճրակ, լույս ու ժառանգության երաշխիք։ Նույն հոգեխառնությամբ, քաջությամբ զինված մնաց իր բատնեշի վրա, Վարդան Բողարյան, անունդ արժևորող քաջությամբ, քուցե մահվան վերջին շունչիդ գրծար կոչել Վարդան Մամիգոնյանի ոգիով, սուր քո և բարանոց մեր։ Զորավար Անտրանիկի խիզախությամբ Վարդան Մամիգոնյանի անվեհեր հանդգնությամբ և երվանդներեն եկած ու ցեզի փոխանցված շնչառությամբ ըսիկ փոլորը դալ մահ կամ ազատություն։ Երվանդ Խզարջյան, հավադարմության մարմնացում քաջ տղա, ընկերներդ խորսուքի մատնվեցան քու նահատակությամբ, հույս և լույս է իր, բայց անժամանակ մարեցան քեղեցկություններն ամեն սև ու սուքի մատնելով ընտանիք, ձնող և ընկերներ։ Հայեղափոխական թաշնակցության երիտասարդական շարքերում մեծ չգար անունդ Վարուժան Թելակյան,
բայց իբրև ասկասեր հայորդի միացար թաղի երիտասարդներուն, եղբայրացար հոգեգան սրդակցությամբ, արիացար եւ քուշքեղ ինքնությամբը ցուլվեց արտաշնակցության, իբրև հարազատ լեմի հիացողմը ութարցար հիացմունքի արժանի։ Հիշեցինք 4 անուն, առաջին նահատակները Սարդարաբադ ագումբի պաշտպան բահաբան հրեշտակներուն։ Ամիսներ ետք, դարիներ ետք, մահը շարունակեց իր թավաթիր գործը, որովհետև Բարույր Սևակի խոսքերով մահը սիրահարված էր մեզ։ Ահա շարքը Սարդարաբադցի երիտասարդ նահատակներուն։ Քառնիկ Վարդապետյան, Զավեն Հովաննեսյան, Վրեժ Ասլանյան, Հարություն Թենքերյան, Խաչիկ Պասմաջյան, Խաչիկ Արաբյան, Սարգիս Աբաջյան, Հրայր Վարդանյան, Ռաֆիզ Ադիգյան, Սիմոն Օզկայան։ Եթե բացահայտենք այս անձնազոհերուն հատկանիշները, Էջեր բիդի քրվեին գենսակրական նույնիսկ հագիրջ ծանոթությունները։ Յուրաքանչյուրը ուներ առույգի սիրտ, անխախտ հավատք հայուն ավակային, երակույնի ձաձանումին Արարատի լանչերուն, երազ ունեին իրենց հոգիներուն, դեսիլք իրենց աչքերուն։ Խաչիկ Արաբյան, Սարդարաբադ ագումբին հաստատուն սյուներեն մեկը, խոնարհ ասենք ու կար, զինվորական ուսման չէր հետևած, ոչ ալ թիվանագիտության գաճար, պայցան եղավ իմաստուն թիվանագետ, արտնամիտ քաղաքագետ, հաշտարար ոգի, չարին փարիով հաղթելու հավատքով։ Այս սեղմ դողերու մեջ հարգ է վերհիշել Խաչիկ Արաբյանը, աբազինք ճանցող յուրաքանչյուր թաշնակցական ընկեր, թող գումարե անոնց վրա իր ունեցած ծանոթությունը, փորձն ու փորձառությունը ստացված այս խոնարհ հերոսեն։ Քո ամբողջ երիտասարդական ուժն ու գորովը նվիրեցիր քո սիրած ժողովրդիդ, մինչև վերջին շունչդ, և թասվեցար ֆեդայիներու փաղանքին անդամ։ Մդերի մնգերդ Սարդարաբադյան նույն դպրոցեն տարբեր արժանիքներ թերսևորեց, բացահայտելով քաչության օրինագելի վարմունք, ինչ որ արժանացավ բոլորին երախտագիտական հսկացողության։ Ընկեր Հարութ Թենքերյանն եղավ Սարդարաբադ կոմիտեության նվիրյալ ընկերներեն, ինչպես ընկեր Խաչիկ Արաբյանը, որուն հետ միասնապար աշխատեցան, ձրակրեցին և ամեն կողմ ներգայություն եղան Լիբանանի պատերազմի թժնտակ օրերուն։ Կարելի չէ, քանի մտողերում է ցեղմել անոր անցնդիր զոհաբերումը։ Անկիշեր թե ցերեկ ներգայություն եղավ թաղին մեջ և Բուրջամուտի տարածքին, նույնիսկ շրջանեն թուրս, պատրաստ լեզու գտնելու գրվող գողմերուն հետ, ծանոթին և անծանոթին հայտնելով իր պատրաստակամությունը, որպեսի իրարու հագարակ մարդնչող խումբերը կամ դարբեր հոսանքի համագիրները չանան միասնապար փրկել Լիբանանը։ Այս քանի մտողերը իբրև հարգանք իր հիշադակին, իբրև օրինագելի դիբար թաշնակցական ընկերոջ, որ նույնիսկ մորցած իր ընտանիքը իր կյանքը զոհեց անակնկալ ժամուն, երբ կացած էր Աբրոյան բահագագետրոն, թեպի արակած թաղ պաղանկավորներուն հետ գրակմար անելու։ Հանգարծկաբար մը ստացավ, որ հետակային պատճար եղավ իր նահատակության։ Հարգանք իր հիշադակին։ Նմանօրինակ ճակատագիր ունեցար նաև թուն, խոնար ընկեր Խաչիկ Պասմաջյան։ Թուն փնագած ժողովրդային թաղամասը վերածած է իր փոքր ագումբներում, ուր կբադսպարվեին բադանի թե երիտասարդ հայորդիներ, որոնք կանսային քումեղմացային հրահանքներուտ։ Թաղային ագմբախումբ եղած էր Գիլիգիա ժողովրդային թաղը քու հսկողությամբ, բայց նախանցնութունավոր դրամատրությունը հայանուն թավաջաններու եղավ աններելի։ Անցայնադրջանակ ներքես Թիդաբաստս կետնողը քու դանը չեմին։ Թուն զոհվեցար քաչարի մարդիկ, բայց հիշադակդ կմնա անմեր խոլորին սրդերուն մեջ։ Ու հիմա մեր նահատակ դողոց համար երգենք, ուր եք դղաներ, որ ելակ մարդի, ինչու գյանք ու սեր թարցան մահ ավեր ցերքով դմարդի։ Երգյակ ընկերներ, թաժան գրվում թու գնգակ, ջահել սիրուն դղաներ, հետո գրվից դու նեգակ, որպես արձաններ։ Որպես արձաներ, ինչ էր կասեք, դեպ կասեք։
ու մի